ողջույն հայրենակիցներ մենք շարունակում ենք ինքնորոշում հավorthաշարը նոյան տապան դերատմուչուցի եթերում ես մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում մեր քաղաքացիների անունից նոյան տապան գործակալությանը այս հնարավորության անցնելու համար որովհետեւ գնալով ավելի ու ավելի են դառնում ավելի շատանում է այն մարդկանց թիվը ովքեր հասկանում են թե որքան կարևոր է ինքնորոշումը այս օրերին մենք նշեցինք օրվա խնդիրների հետ առերևույթ շատ քիչ կապ ունեցող բայց մի կարևոր իրադարձություն ներացավ հայ ազատ մամուլի առաջնակ անկախություն այն ժամանակ այիմը կուսակցություն չէր այլ միավորում էր այսինքն անկախական բոլոր ուժերին միավորող հենց միավորումն ունով գազագերբություններ եւ անկախություն շապատացերտներ նրա parberakanներ դա այն parberakanն է որը կարողացավ շատ կար ժամանակամիջոցում հարություն ծերբականությունը դարձնել անկախության գաղափարը 36 տարի առաջ հոկտեմբերի 24-ին ասինքն միավորված ազգերի գազագերբության օրը հայաստանում սկսես լույս տեսնել անկախություն անունով շապատը։ թերդ. Եղավ ժամանակ, որ նրա տպականակը հասավ 200 հազարի եւ անկախություն թերթն էր, որ բոլոր մոլորյալներին ⴱերեց ճիշտ հանգրվան, որը դերևս Ռաֆայել Պատկանյանոյ կողմից էր ամրագրված հայենաով կղծա անկախ Հայաստան։ Եվ որเปզի հասկանալի լինի թե ինչպիսի պատմական նշանակություն եր վերապահված այդ པարբերականին հայրականության մեջ շատ բարբերականներ են ելել, բայց ça միակ բարբերականն էր, որ ասպարեզիչավ նպատակով, ասպարեզիչավ սկզբունքով կարողացավ դդարձնել ժողովրդի նախ գաղապարական սեփականությունը, այլև հետև նաև նպաստեց այն հանգամանքին, որ Հայաստանը դառնա պետություն, միջազգային իրավունքի ենթակա, վերականգնի իր պետականությունը։ Այստեղ արժի մի անգամից նշել, որ ամբողջ կոմունիստական բռնապետության տարածքում ներառյալ արևելյան Եվրոպան որևէ այլ քաղաքական, այլ ընտրանկային, պարբերական չկար։ Կային մի քանի լրատվամիջոցներ, թեթև այդպես վերլուծական հոդվածներով նաև, բայց դրանք հիմնականում տեղեկատվությունային մատակարարում, որը նվերաբերում է նաև Հայաստանի ի նախկինում ունեցած երկու դերթին, հանուն հայրենիքի հանդեսին, ավելի ոախ փարոս դերթին։ Դրանք բոլորը կարճ ժամանակով գրեթե առանց պարբերականության ուստեցնող փաստաթղթեր էին։ Անկախություն դերդ ասպարեզիա որպես հայ ազատ մամուլի առաջնակչ ճանապարհ բացեց ոչ միայն Հայաստանը, այլ ամբողջ Խորհրդային Միության տարբեր ազգերի ժողովրդավարական եւ անկախական շարժումների համար։ Միայն մեկ օրինակ բերեմ, ասել եմ ու դա պետք է Երևի քրկին մտոցվի, Վրաստանի ազգային հերոս Մերապ Կոստավան անկախություն դերդ հերապարակոյում համարում էր բաց մարտահրավեր այմի հետ զուգահեռ Գորբչովի նկատմամբ եւ ըսում էր, որ իրենք ոչ ճրական գործողությունների կանցեն այն բանից հետո, երբ տեսնեն, թե ինչով է ավարտվում ԱԻՄ, Կոմկուս, Հայդիկյան, Գարբաչով մենամարտը։ Նույնքերp Ուկրաինայի ազգային հերոս Չեռնովիը Ուկրաինայում երբ խոսում էր ազգային ինքնության վերականգնման ուղությամբ, Եվ նրանց երբ հետապնդում էին ՆԱԿԱԿոջի մեր տեսակ մենք ընդհանրը խոսում ենք մեր ինքնության մասին։ Ես գիտեի, որ հիմա արդեն Հայաստանում լուստեցնում Незалежность ավնոթերթ անկախության օնոթերթ։ Մնում է ընդհանուր իրավիճակը, այնպես ինչ չէ որ մենք չօխ միջոց առում կազմագերպենք, բայց այհի մականերով անկախության թերթի կարևորությունը հասկացող մարդկանցով մենք նշեցինք այդ իրադարձությունը, բայց հիմա մի կարևոր բան պետք է ներկայացնել անկախության հետ կապված։ Մոսկվայի համար հայությունը անկախ իր դրսևորումներից միշտ համարվել է ամենավտանգավոր տարը, որովհետև, որովհետև նրանք ուսումնասիրում էին, գիտեին մեր ազգիներ ուժը, եւ քանի որ ունենին այս երա այս երա պաշտական նկարտումներ, մտածում էին, որ այդ ճենապարին իրենց հիմնական խաղարողը կարող է լինել ներուժ ունեցող, անսած ճանապարհ ունեցող ժողովուրդը։ Եв ուրախությամբ էին անցալում բոլոր լուրերային մասին, որ հայերի քանակը նվազեցվում է տարածաշրջանում, մասնավորապես Օսմանյան կայսրության ջիկերով։ Նպաստում էին դրան անմիջականորեն նույնիսկ ավելի ժամանակին Պետրոս Առաջինն է ինքնը կոչ արել։ Կոտորեք ձեր դերդ գերազանցություն, կոտորեք հայերին։ Իսկ 1921 թվականի Փետրվարյան ապստամբությունից հետո արդեն նոր ռոյակի մոսկովյան բրնապետությունը բոլշևիկյան դեսա որ հայերը իրենց ազատ ազատաստիություն պատրաստեն նաև չնայած կուսակցապետերի այսպես պախվորած զգուշավոր կեսվացքի պատրաստեն իսկապես araştնորթվել այդպես աննախադեպ նվիրումով հանուն ազատության Պետրվարյան abstamացիունը դրա մի օրինակներ։ Հետագայում նրանք համոզվեցին նաև այն բանով, որ ամբողջ սովետական կայսրության մեջ նրանք կարողանում էին բոլոր ազգային դերเสվորումները տեղ ու տեղը խեղդել, բայց չկարողացան ազգային միացյալ կուսակցությունը վերածնել, ավելին սովետական միության շատ ազգեր միացան։ Հիմա այս օրերի հետ ինչո՞վ է կապված անկախություն գաղափարը։ Այն ինչ այսօր տեղի ունեցավ ցավոксերտի դերական ոչինչ մեզ համար այդ ամենը մոսկվան նախապատրաստել էր ավելի վաղ։ Երբ են գործող օպերացիան այն իրականացնում կամ 88 թվականին ፖլիտբյուրոյի անդամները գալիս մեծ նախազգուշացում էին գիտել, Բաքվում այսքան հայ է ապրում, Ադրբեջանում քիլոք մնացեք, այդ բոլոր նախազգուշացումները պարզ խոսքեր չէին։ Նրանք նաև այդ ծրագիրն էին իրականացնում։ Իվերչո երկրաշարժը, հ ареստական երկրաշարժը դրանով նույնպես բաջացին, փորձեցին կոտրել հայ ժողովրդի մեջը, բայց տեսնելով որ դա չի ստացվում, քրկին շրջանառության մեջ դերեցին Արցախ։ Եվ քանի որ մեր պետությունը իրեն պետությանպես չի pahում, այսինքն պետական հաստատությունները ինստիտուցիոնալ մտածում հանդես չեն բերում երեգուտներին, մենք ունենք պատրաստի բադ, բանաձևեր, օրինակ Արցախի վերաբերյալ։ Օրինակ, երբ այսօր խոսում են հակամարտությունը արդեն կարգավորված է, դուք պատկերացնու՞մ եք ինչեւը։ Միջազգային մակարդակով տարբեր պետությունների ներկայացուցիչներ ասում են դե քանի որ հրսացիներին վտարեցին, մի մասին էլ կոտորեցին, հակամարտությունը արդեն ավարտված է։ 300 տականք լավրովներ այդպիսի տեսակ է դարտ այդում։ Այսինքն, մեր քաղաքակրթությունը հասել են մի նոր մակարդակի, բայց մի շատ դրա մասին խոսել ես նախորդ միտք ավարտեմ։ Եթե մենք բանաձևված վերաբերմունք հանդես բերեինք մեր խնդիրների նկատմամբ, ապա շատ վաղուց պետք է արձանագրված լիներ։ Այո, ճիշտ է, որ Արցախի շրջակա вороժ տարածքներ 1994 թվականից անցել են հայկական վերահսկողության տակ, բայց դա այն բանի հետևանքներ, որ այնինչ այսօր արածին Ալիևները, այդ բանը ուզում էին անել 92-93 թվականներին։ Հայրենի այն ժամանակ կարողացան դիմակայել, այսինքն դուք եք ցկսել։ Մենք ընդհանրապես մեն ուզում ենք մեր ինքնորոշում առանց զезնից որևէ բան բանջելու մեր ինքնորոշման իրավունքի իրացում։ Սա պետք է բանաձևված հստակ դրվածներ։ Բավական լավ է հնչում երբ ասում են անկախ Ադրբեջանի կազմում երբեք Արցախը չի եղել, բայց դրա նախապատմությունը պետք է դալ։ Այստեղ էլ արդեն մեր այսպես կոչված դասական կուսակցությունները խանխ հartifactId, որտեղ Արցախը ոչ թե Ադրբեջանի, այլ բոլշևիկյան Ռուսաստանի, որի կազմի մեջ էր մտնում նաև Ադրբեջանը, տվել է հայկական կառավարությունը 1920 թվականի օգոստոսի 11-ին Թիֆլիզում Ասլեն Ձեր ձօրքերը կարող եք մցնել Արցախ, Զանգեզուր եւ Նախիջևան։ Նժդեհը կարողացավ ինչ որ ժամանակով կանխել բոլշևիկների ներկայությունը Զանգեզուրում։ Բայց փաստն այն է որ այն ժամանակվա իշխանություններն էին, ինչպես ասում են, կանաչ ճանապարհ բացել Հայաստանը mass mass նվաճելու քաղաքականության առաջ։ Եվ հիմա արդեն գալով քաղաքակրթական ներդրմանը մենք այսօր պիտի արդանagrենք Եմ մեր պետությունն էլ պետք է կառուցային, ինստիտուցիոնալ, գենատական տվածներ երևույթին, ղիր ներսում, ապա միջազգային բոլոր օրատիաներում։ Մեր արգործնախարարությունը դիշերցել է պետք է այսօր նամակներ հղեր աշխարի բոլոր պետություններին, նաև Թուրքերին ու Ադրբեջանին, հետևյալ բովանդակությամբ, մտավոր եմ ասում։ Դե ես չեմ պատրաստվում, ինչպես անցյալում արել եմ ինքնուրույն մի քանի ինժեների ետ արել եմ այնիշ պետություն եպիտաներ։ Հիմա դա անհետ է, դա նշանակում է, որ պիտի անտեսեմ մեր պետական կարուսների գործונה, բայց ամեն դեպքում ասեմ, նվազագույնը պետք է դիշերցերեք թම්քահարվեր, որ այն բանի հետևանքով, որ մենք հանր ժողականություն եւ դուք աշխարհ հանր ժողականություն հանդես գերեցիք ուժի միջոցով հարձեր լուծելու նկատմամբ, այսօր տասնամյակներ շարունակ հակամարտություն համարվող Երևույթը սպառված է համարվում, որովհետեւ հակամարտության կողմերից մեկին հնարավոր է ըգել վերացնել Այսինքն դուք մեր քաղաքակրթության մեջ նորամուծություն եք կատարում կամ հանդուրժում եք այդպիսի նորամուծությունը։ Ամերիկայից եւ Ֆրանսիայից բացի դրեթե բոլոր պետությունները մասնակցեցին Շուշուեմ կազմակերպված քեղկատակի միջոցառմանը։ Նա ով Ալիևի մասին ասում է առանց դրան կցելու ժամանակակից Հիտլեր, քեղկատակ, Չեկիստի լակոտ։ Նա ով առանց այդ, այդ բարերն ասելու խոսում է Ալիևի մասին, նա ճանապարհ է հարթում։ Որ դժվարություններ ու նույն բաները կատարվի։ Գիտեք, մենք հայերս չպետք է مخիթարվենք։ Նրանով որ աշխարի համար է ցանը, այն հետեւ ցաներ հետևանքներ են ունենում մեր նկատմամբ տեղինացող բացասականները։ Այլ ընդհակառակը, հաշվանալով որ այնինչ Հայաստանում կատարվում է եւ հետո դա նաեվ ավատ հետևանքներ է ունենում աշխարի համար, իսկ դա իր հերթին կանրադառնանք հասնել նորից Հայաստանի արդեն ավելի ավատ դեսկով, մենք պիտի աշխատենք մեզնից կախված անել, որ այդ բացասականը մեզանով զարգացում չափը եւ չհասնի աշխարհին, որเปզի merkezparanınոչ չտվա, տեսեք, ուժի միջոցով հարցեր լուծելու քաղաքականությունը դրսեւորվեց Հայաստանում։ Այսինքն միջազգային վերահսկողության տակ գտնվող հայկական տարածաշրջանում, որի քնն դիրները կարգավորելու համար նույնիսկ Մինսկի խումբը է ստեղծվել, ən el ինչ պետությունների մասնակցությամբ։ Հանկարծ այդտեղ Հայաստանի իշխանավորների ապիկարության, անշնորհքության, լակոտության կամ այլ պատճառներով դա այական չէ։ Դա ընդհաց կստացավ։ Եվ 44 օրյա ընդհաց պատերազմի ընթացքում ᱥեփական պարտականությունները կատարելուն զուգահեռ, երբ հայկական պետության պատասխանատուները չեն աշխալով եկազդարում լսեք, ամեն ամ ինչից բացի, եթե նույնիսկ մենք հախտենք, այստեղ փորձ է արվում հակամարտությունը լուծել ուժի միջոցով մինչդեռ մագիկ առնդրությամբ ինչպես նաև մինչքի խմբի ընթնասկզբունքներով ուշ չպետք է գիրառվի դրա մասին մոռացվեց հաղթելու ենք մեր կապանոց դատարկաբանությունը ասպարեզ նետվեց այո մի անգամ հաղթել էինք բայց պատերազմը չեր ավարտվել հետեւաբար այստեղ պետք էր խոսել միջազգային քաղաքակրթական արժի համագարկը տարածաշրջանում ամրագրելու մասին Էդվանը ճարվեց Ոդեգնը նա մասին գաղափարել ունեին, երևի ճունեին, կամ էլ տերերն ասում էին չէ կարող է կրվել, էլի զենք կտան կամ զենքը չեն տալիս, հետախոզական տվյալները էին փոխանցում ում ինչպես պետք էր։ Եվ փոխանակ այն վճռական փուլին, երբ ականհայտ էր դառնում, որ Ադրբեջան արդեն գլուխը կորցրել է, և այդ պահին աշխարհին դիմելով հասնել մի հանգրվանի, որ ուժի միջոցով հարց ուծել չի կարելի, սրանք ընդհանակ հողորտացին, բայց այդ հողորտալուց հետո էլ միանգամից Волоշետին անձնատուր լինել։ Եվ այնինչ որ առանց քրակոտ այնինչ որ տասնյակ հազարավոր զոհեր տալով Ադրբեջանը չեր կարողացել կյանքի կոչել Ալիևներ հուսալիտաբար ասում է, այս հայերին այս կան զենք որտեղից, երևիիչում եք։ Այսին Ալիև արդեն խոստովանում էր, որ ինքը տարակուսանքի մեջ է, այդքան բաղօկնություն է ստանում ու պիտի փառային հաղթանակ տաներ չի ստացվում։ Չակերտա որ Զինադդար կնկվեց, բայց այդ Զինադդարի հետևանքով այնինչ Այդքան զույգի գնով նրանք չեր հաջողվել վերցնել, լիվ տրվեց։ Արցը տալա չէր կամ ստանալը չի։ Ար truth-ն է որ մենք դրանով նպաստեցինք բացասականի զարգացմանը։ Հետո տեսեք ինչ եղավ։ Պուտինը տեսավ, որ աշխարհը շատ հագիշտ ինչ որ մի տեղական լակոտի կեցվածքով, որի մենք եվրոսները հարթերը կը լուծենք միջազգային մասնակցություն ունենք չի, տեսավ որ աշխարհը հանդուրժում է ուժի միջոցով հարցերը լուծելու մոเตցոմա։ Ահա, ուրեմն աշխարհը փոխվել է։ Աշխարհի քաղաքագերտական դիրքորոշումից վերադարձել է 39 անցյալ տարի 39 թվականի մարտակին։ Երբ իր նման մեկը Հիտլերը, Մուսոլինին եւ այլն եւ այլն նա համարում էին, որ կարող են իրենք հարցերը լուծել ռազմի միջոցով եւ աշխարհն արդյ այդ ուժի չոզի պիտի հաշտվի։ Եվ Պուտինը հարձակվեց Ուկրաինայի վրա։ Սա մեր տեղական գործընթացների զարգացումներ։ Շարունակությունը։ Իսրայելի ադրտունները ահռամասների մեջ չխորանան։ Մի կողմից որոշեցին որ մենք ուժով կարող ենք հիմա ուժով եւ ահաբեկչության բարձերը լուծել։ Մյուս կողմից էլ, դախ այդպես մենք էլ դրանք պատասխանենք ցեղասպանությամբ։ Այդ էթնիկական զդում, որ ասում են այդ ապուշությունը շատ հաճելի ձևակերպում է բոլոր մορտապաշտ կոնֆորմիստների համար։ Այդ կոնֆորմիստ ասելով նկատի ունենք նրանք, ովքեր որ հեշտ լուծումներ են գտնում։ Այո, օրինակ, երբ որ Նիկոլին ծափահարում են, ասում են, այսինչ լավ Այու. ոչխար է եկել ยุโรպական պարլամենտ փոխանակ ինձ վրա բերդնի մեծ պարտավորեցնի եւ մեզ հիշեցնի, որ մենք ժամանակին, ոնա կարելի է ասել, այս դահլիճում 36 տարի առաջ այս դահլիճում ընդունվել է հայոց ցեղասպանության բանաձևը։ Եվ այսօր ես այստեղ եմ, որเปզի ձեզ հիշեցնեմ հարգելի եվրոպացիներ, Այնինչ նոյժ ժամանակին դատապարտել եք ճանաչել եւ դատապարտել եք այսօր եւս մին նման գործողություն եք կատարվում նույն ժողովրդի նկատմամբ եւ հանդուրժել դա նշանակում է ճանապարհ հարթել նման դրսեւորումների համար աշխարհով մեկ։ Ի՞նչ կար այդպե՞սի բան։ Ասում են մենք խաղաղության են զգտում։ Ալիևը ցեղասպանություն է իրականացնում, բայց ես, ես նրան ձերք եմ մեկնելու անարժանապատիվ, անգիտակից եւ դավաճանական գեծվածք միսխարը մտան կոնֆորմիստներին հարմար վողականներին ի՞նչ է պետք։ Այդտեղ խնդիրներ ունեք, լուծեք ձեր խնդիրները։ Լավրովը, քանի կար իրենց պետք էր հակամարտությունը, հայ ադրբեջանական հակամարտությունը, որเปզի ադրբեջանի իր ձերքի տակ բահի, հիմա արդեն հաջողանալու ճանապարհով են գնացել, ասում է, քանի որ հակամարտությունը լուծված է։ Նիկոլ Փաշինյանն ինքնն ասաց, չէ՞, որ ճանաչում է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Տարածքային ամբողջականության ճանաչելն անգամ չի նշանակում մարթու իրավունքների վերացում։ Իքնորոշումը մարթու իրավունքների փաթեթ է։ Այսինքն, եթե որևէ պետության գլուխ իշխանությանը եկել լակոտ և այդ լակոտը ինչ որ բաներ է ասում, աչքարը մորանալու է միջազգային իրավունքի պահանջները, միջազգային իրավունքի սկզբունքները, արժեքները։ Եվ ցավոք սրտի Եթե Լավրովը, លպիրշաբար, լեքտիաբար համարում է որ Ադրբեջանը ժամանակակից Թուրքական Հիտլերը հարցերը լուծել, արևմտքում նույն բանը անումն են լռելով։ Եվ այդպես կշարունակեն, որովհետև ոչ մեկը իրեն պարտավոր չի զգում եւ չի ապրում նրանով, որ Զոհաբերի իրեն իր ղեկավարի հագիստը հանուն ինչ-որ մορտապաշտ ողորմելիների, որոնք իրենք էլ չգիտեն թե դե ինչ են, են ուզում։ Ուրեմն այն պահին, երբ Բարը, հայաստանի իշխանությունները մորացան ինքնորոշումը բառը հայաստանի նկատմամբ այ ժողովրդի հատվածների նկատմամբ կիրառվող ցեղасպանական դերսեւորումը ազատություն ստացավ։ Եվ, տեսեք, դա ունեցավ յուրհետևանքը, քաղաքագետ աշխարհը հանկարծ բնականոն համարեց հակամարտությունները լուծել հակամարտող կողմերից մեկի վերացմամբ։ Իսկ վերացում նշանակում է ցեղасպանություն։ Այլ ուրիշ բառեր՝ մի մոգոնե Միավորված ազգերի գազмаկերպության ցեղասպանության վերաբերյալ բանաձևում ասված է ազգային պատկանելության հողի վրա հետապնդումները ցեղասպանություն են։ Այնպես որ ավելի ընդգծված են դառնում մեր իշխանությունների ստորություններնի ապիկարությունները, ավելի ապ, ակնհայտ ապ, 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 է դառնում հասկացողների համար, իսկ հասկացողներուն էլ հիմա ես կհուշեմ, որ Նիկոլ Փաշինյանը թուրքական Արսեն անցյալ դարսած, բայց վեր վերածնուն դապրելու հակված իմպերիալիզմի համար, որը եթե տեսեք, турքերը շատ լավ հասկանում են, որ միջազգային իրավունքով Հայաստանի տարածքները 160.000 քառակուսի կիլոմետրն եւ ավելի։ Միջազգային իրավունքով ամրագրված է դա։ Եթե գիտեք, ոչ միայն Վեսոնյանին իրավարարվելու չի հայտես գնում, որ տարածքներն են Թուրքական կառավարությունը ինստալագրությամբ համարել հայկական ինքնավարության տարածքներ 14 թվականին, որտեղ ժամաներ են արդեն գեներալ գուբերնատորներ Բելգիայից ու Հոլանդիայից։ Եթե համաշխարհային պատերազմը չսկսվեր, մենք այսօր տարածաշրջանում 30-40 միլիոնանոց հայկական պետությունային կիններով, որովհետև ռազմական ստեղծումից հետո ցեղասպանությունը այլևս հնարավոր չէր իրականացնել բայց մից մից պատրազմի, ա, է, եսին, այդ գեներալ գուբերնատորների ժամանումից մի քանի ամիս անց սկսվեց համաշխարհային պատերազմը եւ թուրքերը ռուսների հետ որոշեցին մերձավոր արևելքի այդ հզոր հնարավոր զարգացումը կասեցնել եւ ավելին այնինչպես այսօր Ալիևն իացում քնդիրը լուծված է այդպես թուրքերն էին ժամանակին իացում եւ հետո ինչ որ 70 տարի հետո աշխարհն ասաց ցեղասպանությունը աեղել ցեղասպանությունը լինելուց առաջ կարդացեք հիմա դիմագրքում շատ է տարածված անկախության հերթի առաջին համարը այս հոբերյանի հետ կապված նորից տարածվում էց մեծ քանակությամբ եւ ընդդեմը նշում է մեր մոտավոր միտքն եմ ասում մեր սերենդի գլխավոր առաքելությունը ցեղասպանության հետևանքների վերացումն է իսկ այսօր ինչ է կատարվում արցախում ցեղասպանությունը իրականացվում այո դրա պետ մարդասիրական ինչ որ գործողություններ պետք է կատարել բայց խոսք չի գնում այս բանի մասին որ լսեք նման մի բան տեղի ունեցավ եվրոպայի կենտրոնում Եվ դուք համաժեք պատասխան տվեցիք ծüstալու որ ցեղասպանությունը ցեղասպանության փորձը զարգացում ապրել չի կարող։ Հիմա Եվրոպայի արևելյան մասում դուք վկայակոչելով ինչ որ մտագարի հոկեկան իվանդիկամ ծախու արարացի, լբրծուն ծախու արարացի կետվածքը ասում եք դու հայերն հայերը չէ մի լակոտ հայկական իշխանությունը նվաճած ձեր դրած մի լակոտ, այսօր հայտարարում է որ Մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ելի ճանաչիր, բայց ինչի՞ չես ճանաչում Արցախցիների ինքնորոշման իրավունքը։ Միբան որ ամբողջ աշխարհում է ընդունված, քո ճանաչելուց կախված չի, բայց դու, ፓստորեն, դու քո ցեգաստանություն ցեղասպանություն է իրականացնել իր Արցախցիների նկատմամբ, որովհետև իհիսեք, սա բանաձև, որպես իհիսեք, այնտեղ որտեղ votes-ն հարվում է ցեղասպանություն է, votes-ն հարվում է ինքնորոշումը, այտեղ սկիզբ է առնում ցեղասպանությունը սինցերացմանության նախապայմանը ինքնորոշման իրավունքի ուրացումն է եւ երբ հայաստան իբրև թե ադրբեջանի հետ հակամարտության ընթացքում հայտարարում է որ ինքը 29.8 տասնորդական հազար քառակուսի կիլոմետր տարածք ունի նա ասում է Էրդոգան պապա Էրդոգան հայերի Ուիղացիր։ Դես մենք Ադրբեջանի հետ կոնֆլիկտով ենք դա անցգցում, բայց քո հարցնել է լուծում։ Վերջացավ այլևս։ Ցեղասպանությունը լավ են արել կողակները։ Էնքան լավ են արել, որ հիմա էլ ենք դուլ տալիս անել։ Եվ ձեզ, ովքեր որ Նիկոլին սիրում փառաբանում եք, ձեզ ստոր ջիվագներ։ Ձեզ սա էլ քիչ է, բայց ափսոս որ ձեր պատճառով բոլոր հայրեն են դուրժում։ Նիկոլը թիկնապահներ ունի, չէ, ձեր մեդ տղամարդ չկա, մի մարդ չկա, որ ասի այլ լագոտ։ Չեմ ասում, ես ս]]))ացնի ասի, այլ լակոտ։ Իս ի՞նչ ես անում։ Միած նստի հրաժարական գրի։ Էդ ինչպես է պատահան որ աշխարհի երկրներում դավաճանության դեպքում նույնիսկ Հիտլերիան Գերմանիայում սպաները գնում են մահապорձի, իսկ այստեղ նույնիսկ շրջապատողի, իպրտել, այդ շրջապատողի փթե սպաները։ Միա չեմ ասում, ես ի՞նչ ես անում, Նիկոլ Փաշինյան, դու ինչպես ես այս վիճակը բնականոն համարում։ Այսօր ինչով ես զբաղված Հայաստանի իշխանությունը։ Աշխարհում եկ ազդարարելով որ ինքնորոշումը կարևոր չի, քաղաղությունն էի ըթթը կարևոր, ենելի ըթթը։ Գերիներ որ կան այդ էական չի, մենք ձեր կմեկնենք հայ ժողովրդի ցեղասպանությունը երազող տականկներին։ Դուք են աշխար շատ ցավալի միտ արեք։ Տեսեք մենք ինչքան լավ ենք։ Ձեր վրա ոչ մի պատարտավորություն չենք տնում, մենք գොරում ենք, ենք էսը ժողովրդավարությունը։ Հայաստանում սովետական միության ժողովրդավարական շարժումների առաջնորդին փորձում ենք ոչնչացնել նրա գաղափարներն էլ թաղել ներկայացված նախագծեր կա չէ բացարձակ ժողովրդարության։ Մայթ միջազգային ամբիոններում ասում են կեցե ժողովրդավարություն, այլ լակոտ։ Դու ով ես որ ժողովրդավարություն բարի նույնիսկ ջտար արդասանես։ Ես էս ամենայն պատասխանատվությամբ եմ ասում։ Այսօր համանդրական բարեփոխումների հանձնաժողովը խախտելով վարչապետի ընդունած որոշումը շարունակում է աշխատել եւ ամենամիծ ստանալ առնվազն ամ 10000 դոլար աշխատավարձ։ Խախտելով վարչապետի ընդմուած որոշման ժամկետները իսկ մեր տված առաջարկը հանտեսվում է դե ես գիտե ինչի ես պիտի սա մասին խոսեի բայց ունեն մեր իրավաբանները այդ ճակերտավոր գիտնականները կոռուպցիայի հանձնաժողով կդրանց ճշտոնապես են դիմել քնչական կոմիտեն ճշտոնական նամակ է ստացել դատախազությունից երևույթի վերաբերան այդ բոլորը որ այսպես անտեսում եք իերանի կտայեք որ վաղը դատարանին առաջ պատասխան տաք Ամենակարողի դատարանի առաջ եք պատասխանտալու ձեր լակոտներով հանդերց։ Որովհետև աստվածա շնքյում է աստված։ Ծնողների մեղքերի համար պատասխան են տալու նրանց երեխաները։ Վընտրեք վաղը, թե ինչու էսպես եղավ։ Այսօր ես չեմ անդրադառնա ինձ ուղված հարցերին, որովհետև ինչպես տեսնում եք, մենք ունենք մի գերագույն հարց։ Ինչի մասին է որ խոսենք, այսօր կատարվող ցեղասպանությունը հայաստանի իշխանությունները օրինականացնում են նրանք խոսում են ամեն մարդու 25300 դոլար դալու 400 դոլար դալու, դալու մասին։ Դե աշխարհը այդ գումարները տալիս է, է։ Նույնիսկ անհատական ճանապարհով երեք ենքան հաճելի էր դա, որ ուզում եմ անոնն անգամ ասել։ Իմ մանկության ընկերուներից մեկը իմանալով որ ես բնականաբար որ պիտի ինչպես ամեն կարգին հայ ընդունում է, չէ փախստակաների պիտի ընդունի եւ ի՞նչով կարող է օգնել։ Իմանալով որ Ջերուզալեհի հարցեմ լույսում Ինքը առանց որևէ ակնարկի անգամ գումարեր փոխանցել որ ես ինքս չափով մասնակցեմ։ Հայերը բարի են, իրենց բարությամբ այդ իրար օգնելու ցանկությունը դա բնականոն դառված է մեր մեջ։ Այն ներվերվաց տակակներն են որ թույն են փորձում տարածել եւ արծածիներին էլ դառնացնել հիաստապացնել։ Կարծես թե արծածիների դառնությունները քիչ են։ Դուք հաշվում եք ինձ մոտ ապրող մարդիկ շփոթում ենք երկու-երեք անգամ գնում են հոգեհանգստի ու հուզարկավորության։ Այնտեղից վերշարունակում են դիակներ դալ։ Եկ նրանց վիճակը պատկերացնու եք, տնիցտեղի ձրկված, հերրացված են։ Դրանից բացի, ո՞նց էիք մարդու, ո՞նց բարեկամի տղան, ո՞նցի գինը, եւ այլի, ահա ո՞ր է իրենց վիճակը, այստեղ պետք է միայն ոգնել։ Ինչո՞թե ինչ որ մարդիկ կան, ասում են անգելանես նիկոլի քերքին է, որ մենք պայքարելու ենք մեր ինքնի ճանաչանում առել լակոտ, այդ պայքարը վաղուց է եղել, ու դու չկաիր։ Դուք չկաիք։ Երբ որ մենք պայքարում ենք Հայաստանի ինքնիշխանության համար, այն ինչ որ արդեն կայացած է, հիմա դու ուզում ես դրա համար պայքարել, հա? Ինչպես մի ուրիշ լակոտ ասում էր, մենք էլ հիմա Հայաստանի անկախության, ինքնիշխանության, Իրաքան անկախության համար ենք պայքարում։ Թեթևս օլիգներ։ Այսօր կա ցեղасպանության հետևանքը վերացնելու խնդիր։ Այսօր դրա ճանապարհին կանգնած են գործակալ իշխանությունները, ցավոք ծրտի։ Նրանք միջազգային ատյաններն անգամ օգտագործում են օրինականացնելու հայերի նկատմամբ անարդար վեր հայության նկատմամբ միջներ կերգնեմ որպես պետություն պետք է ամենից բանաձևված դրված լիներ 1914 թվականին սկսված համաշխարհային պատերազմից օկտբելով հայերի նկատմամբ ցեղասպանությունը սկսվեց որին մասնակցում էին Օսմանյան Թուրքիան ցարական Ռուսաստանը եւ այլն եւ այլն հետո երբ այդ պատերազմի ավարտուի ընթացքում հայաստանի հայ ժողովրդի նկատմամբ Խորհրդակարից վերաբերմունք դրսևորվեց եւ Թուրքիան ընդունեց իր կատարած անցագորությունը։ Ու Հայաստանի հանդեպ դերևսած ցեղասպանական հետեւանքները մասսնաբգյուրն վերածվեցին։ Հայաստանը բռնազավթվեց։ Այս անգամ արդեն Քեմալական Թուրքիայի եւ Բոլշևիկյան Ռուսաստանի կողմից։ Այդ պայմաններում Հայաստանին պարտադրվեցին 29 կամ 30 հազար կիլոմետր տարածքներ։ Բռնազավթման պայմաններում պարտադրված տարածքները այսա գիտեք որթվականներից են ասում։ Այն 70-ական թվականներից որ բռնազավթման պայմաններում ընդունված որոշումները իրավական լինել չեն կարող։ Իսկ այսօր ի՞նչ է կատարվում։ Այսօր ընկել են սկոմ, ինչ որ help, պատկերացու՞մ եք, արդեն բանակի ինչ որ գլխավոր շտաբի քարտեզներ են վկայակոչում արդեն եվրոպացիները։ Ո՞մ շնորհիվ։ Ո՞մ հիմարության հետևանքով։ Այսօրվա իշխանավորների, որ երբեք չածածած էին, այո, մենք ճանաչում ենք։ Բոլոր պետությունների միջազգային օրենչաչված տարածքները թե դե չէ ինչ որ ալմաաթա կոմունիստական ժամանակների քարտեզներ գլխավոր շտաբի ինչ որ ճափագրումներ այս մագարտակի բացակայությունը բնական այս տեսի զարգացումների է անգեցնում եւ անհետևանք չեն մնում բոլոր այն դրսեւորումները որոնք ուղղված են մեր մետերի դեմ մեր անցյալը որակ որակով լծած մետերիդը իսկ նրանք ովքեր որ փառաբանում են տարբեր տեսակի դրաձոների կամակատարների խամաճիկների նույնիսկ արցաններ են կանգնացնում բոլշևիկյան թափթփուկների քաշարակերության մարմնավորողների հայաստանը գտոր ար գտոր հարևաններին հանձնած բոլշևիկյան թափթփուկների արցան են կանգնացնում անկախության դեմ մենակ մոլերանդորեն արտահայտված մարդկանց անկախ հայաստանում արտան են կանգնեցում։ ես բոլորը անհետևանք չի մնում մեզ համար, մեր ժողովրդի համար։ Ես այս էլ շատ թեմաներ ունեմ, բայց ասեմ ես ն կարևորի մասին արդեն ասացի։ ես կամենակարևորը հետևյալն է, որ այսօրվա հայաստանի քաղաքականությունը նշանակում է արթարացնել հակամարտության ընդածկում միջազգայինորեն ճանաչված հակամարտության ընթացքում հակամարտող կողմերից վերած կողմերից մեկի վերածումը բնականոն ճանաչելու համար է սա սարսափելի մի բան է եւ այնինչ այսօր մենք չենք անում վաղը հարյուրապատիկ ավելի շատ ճիքեր են պետք լինելու դրանք անելու համար այնպես որ ինչ որ կարող ենք անել այսօր պիտի անենք այսօր ինձ շատերն էին դիմում կոչանում միավորող քայլեր կատարել, գործողություններ կատարել, ես մի քանի բորցեցի։ Բորցեցի եւ տեսա, որ բավարար արձագանքը չեմ ստանում։ Բայց ես շարունակում եմ ինքս իմ բարդը համարել, մատուցել ձեզ ինձ հայտնի ճշմարտությունները, որը դեպի ովևէ առաջընթաց, ովևէ կա հարցի երկու լուծում՝ իրավական եւ քաղաքական։ Քաղաքական լուծումը ենթադրում է զանգվածների մասնակցություն, իրավական լուծումը ենթադրում է իրավագետ մասնագետների իրավական գործողություններ։ Ես զուգահեռաբար երկու ուղություններով եմ աշխատում, բայց երկուսում էլ անրաժեշտ աջակցություն չեմ ստանում, եւ դա իմ խնդիրը չէ։ Այն մարդը, որ ժամանակին ձեզ հաստրել է, բոլորith համար այն երևակայելի թվացող անկախություն առնակվել ճանապարով գաղափարի իրականացմանը այն մարդը որ հայ ժողովրդի պատմության մեջ ամենաշատ ցաներն էստացել իր ծྲագրի համար այդ մարդ այսօր ձեզ հետ է եւ ասում է որ եկեք համագործակցենք ի՞նչ դուք զբաղված եք աթորա քրիվներով ու չեք հասկանում որ դրանով կործանում եք ձեր զավակներին ձեզ չի սարսափեցնում այն ιεրոցին որ հայաստանի բնակչության մեծ մասը դրամադրված է հայաստանից հեռանալ եւ հիմնական պատճառն այն է որ հայաստանը այդպես էլ չօգեծիք որ Իմ առաջարկած բաժարցակ ժողովրդավարության ծրագրով Հայաստանը դառնալ իսկապես քաղաքացիների սեփականությունը, որ ինչպես ամեն մարդ իր տունն է գնահատում, այդպես էլ Հայաստանը գնահատել շնորհիվ պետական համակարգի։ Այսօր իմ խոսքը ուզում եմ ավարտել հետևյալով։ Իнкնորոշումը ամենակարևոր բանն է, բայց ինքնորոշումը կյանքի կոչելու համար այդ սկզբունքը մշտապես ու որպես ուղեկցող երևույթ ունենալու համար կա պետական համակարգի Եվ եթե պետական համակարգը քաղաքացիների ինքնորոշման իրավունքը ամրագրել է համանادرությամբ, ինչի ես տաս տարուց ավելի եմ փորձում եմ անել բացարձակ ժողովրդարության գավափարը դезմատուցելու շնորհի Չանապարով։ Պետական համակարգը պետք է շուտապույտ կերպով դարձվի ինքնորոշումը առարգայորեն քաղաքացիների սեփականությունը եւ նրանց իրավունքների գագատնակետ դարձնող Երևույթ։ Բաժարթակ ժողովրդավարության հիմնական առակելությունը դա է։ Կրկնեմ նաև այն, որ դա նաև մեր մեծագույն քաղաքակրթական ներդրումը գրենի։ Գիտեք, հասել եմ այնի, թե կրկնեմ։ Մեր քաղաքակրթությունը ժամանակակից քաղաքակրթությունը, դա քրիստոնեական արժի համակարգի հիմն վրա կառուցված քաղաքակրթություն է։ Եվ այս Պատկերացումների շրջանակում դու հաշվում ես, թե ինչ մեծ գործ են արել մեր նախնիները աշխարում առաջինը որtheta դե գրելով քրիստոնեական աշխարհանկալումը։ Հիմա այդ քրիստոնեական աշխարհանկալման զարգացման գագաթը բացարձակ ժողովրդավարության գաղափարն է։ Եվ եթե հայ ժողովուրդը բացասական դրսևորումների գիզակետ դառնալով նպաստեց ցավոք սրտի աշխարհում բացասականի զարգացմանը, նկատուն եմ Ուկրաինա Իսրայել, ապա դիտի հայրը աս գիտակցենք, որ կարող ենք դրականով այս աշխարհը ավելի լավ դարձնել, ու այդ լավից նաև ինքներս մեենք ինքներս օգտվել։ Թող աստված մեզ խելք ու իմաստություն տա, աստված բոլորի սպահبان։ Kahandibank Make shapatitz